Արարատ Արմենիան Fast X Premier Լիգայի 20-րդ տուրում մրցելու է Ալաշկերտի դեմ։ Տուրի երևի թե գլխավոր հանդիպումը, եթե հաշվի առնենք մրցաշարային աղյուսակում թիմերի զբաղեցրած դիրքերը եւ առհասարակ ստեղծված իրավիճակը։ Արարատ Արմենիան այս պահին երրորդ տեղում է 38 միավորով, Ալաշկերտը հինգերորդ տեղում է 32 միավորով, 6 միավորի տարբերություն կա այս թիմերի միջև։ Եվ այսպես խաղը սկսված է եւ գնդակով Ալաշկերտն է, Արսեն Բեգլարյանը գնդակն առաջ է ուղարկում նոր թիմի կազմում։ Մուրադյան, Հովհաննիսյան։ Լավ բացվեց հիմա Զիդանը, որը գնացել է աջ եզր, փոխանցում, փոխվել էին տեղերով Զիդանը եւ Սերոփյանը, եւ յուրաքանչյուր թիմի համար ցանկացած խաղ շատ բարդ է դասավորվում։ Հիմա գրոհում է Ալաշկերտը, Ֆարայոլա եւ դարպասաձողը հիմա փրկում է Արարատ Արմենիային։ Կլայդեր, եւս մեկ փոխանցում առաջ, Բուենո, Փիլոյան, Զիդանն է այստեղ եւ բացվում է Սերոփյանը, Սերոփյան, Արթուր Սերոփյան, լավ փոխանցում էր Նդուր եւ Դավիթ Տերտերյանը հիմա ուղղակի շքեղ խաղաց, փրկում է, սա սեյվ էր, դա Սաբոբոն ձմռանը միացավ Ալաշկերտին, ինչպես եւ Ժեզուսը, սխալվում է հիմա Մատյուխինը, Ալիուն Նդուր, Զիդան Բանջակի, Զիդան եւ Արսեն Բեգլարյան։ Նախորդ ամիս Օլավալե Ֆարայոլա, Ֆարայոլա, փոխանցում Մոմո Տուրեին, Մոմո Տուրե, պինտուն է օգնության հասնում Արարատ Արմենիային, կարծես չկար խաղից դուրս։ Մոտենում է Ֆարայոլան, կրնկով փոխանցում Փիլոյանին, կրնկով փոխանցում նաև Փիլոյանից Կայո Էնրիկե, Ֆարայոլա, Փիլոյան, շրջանցում է Գրիգորյանին, Էդգար Փիլոյան, փոխանցում Կայո Էնրիկե, նորից Էնրիկե, Սաբոբո բարձր է հարվածում։ Այստեղ էլ կորցնում է գնդակը Սերոփյանը, հետո էլ Սաբոբոն, Ալիուն Նդուր, Ալիուն Նդուր, բարձր է ընթանում գնդակը Կլայդերը։ Այստեղ լավ պաշտպանվեց եւ Հովհաննիսյանը խլում է գնդակը, օգնեց Բալանտային այս դրվագում։ Երևում է աջից է գործելու Կաջալի Դրամեն, այս պահին համենայն դեպս աջ եզրում է։ Ալվին Թերա, Ալվին Թերա, Մատյուխինը գնդակի դիմաց հայտնվեց, Հովհաննիսյան, Այոնգոլ, Այոնգոլը հաշվի մեջ առաջ է մղում Արարատ Արմենիային, Պոլ Այոնգո, դժվարին խաղերում փոխարինման մտած ֆուտբոլիստների շնորհիվ նաև վտանգավոր է, 1-1, 1-1, շատ արագ պատասխանում է Ալաշկերտը Տուգանայինի խաղարկումից հետո, 1-1 եւ ամեն ինչ նոր է սկսվում այս դիմակայությունում։ Սերոփյան, փոփոխություն տեղի կունենա Արարատ Արմենիայի կազմում եւ խաղադաշտ կմտնի Արմեն Համբարձումյանը։ Գրոհում են դաշտի տերերը Բալանտա, Զիդան, Զիդան անդրադարձ եւ անկյունային եւ կրկին Տերտերյանը Հնարավոր է փոխարինման մտած ֆուտբոլիստների թարմությունն է դա, հնարավոր է նա վտանգավոր է Սերոփյանը անհաջող է հարվածում, բայց վաստակում է անկյունային։ Բալանտա, Շաղոյան, Տրամեն է նրա դիմաց, Շաղոյան, փոխանցում, Համբարձումյան, թույլ է հարվածում եւ դարպասապահի ուղղությամբ զիջել է իր տեղը խաղադաշտում, Մուրադյան, Համբարձումյան, Շաղոյան, հիմա աջ եզրում Ռոբերտ Հակոբյանն է խաղալու Շաղոյանի դեմ, Համբարձումյան, Արմեն Համբարձումյան, փոխանցում, Օլիվեյրա, խանգարում են իրար, Օլիվեյրան եւ Զիդան Բանջակին, երկու Օլիվեյրա, փոխանցում, շարունակվում է գրոհը, Բալանտա, Շաղոյան, եւս մեկ փոխանցում, Արմեն Համբարձումյան, կրկին անկյունային, ինչ լարված խաղ է։